Օրը 5 շաբթի են նշանակում է կառավարությունը նիստեգում արում ներս մտնելիս բուժաշխատողը պահանջում է ախտահանել ձերքերը, ապա ջերմաչափում է անում։ Չափում են նաև իմ ջերմությունը։ Ես չունեմ, հետևաբար առանց խնդրի կարող եմ ներս մտնել, բայց որևէ մեկը չի կարող պնդել, որ անձը չի կարող լինել կորոնավիրուսի գաղտնի շրջանում։ Հենց այսպես էլ Իտալիայից վերադարձած էջ միասնեցու ջերմությունն են ստուգել ու տուն ուղարկել, իբրև ինքնամեկուսացրել են։ Գրեթե 12 օր տուն վերադարձած տղամարդը ինքնամեկուսացման ընթացքում մասնակցել է հուղարկավորության ապանշանադրության, չհաշված մանր մունր հանդիպումները։ Մի քիչ ուշ, այո, որովհետև մեր այցերի ժամանակ իրանց մի քիչ, այսինքն դիմադրությունն են ցուցաբերել եւ ասել են, որ ջերմություն չունեն։ Իդեպ, երբ պատկան կառույցներում արդարանում են, թե տղամարդը 3 օր ջերմելու ընթացքում դիմադրել է, մասնագետներին աշխարում կոտրում են այդ դիմադրությունը ոչ թե լուրումուն սպասում։ Առողջապահության նախարարն ասում է, մեր երկրում կորոնավիրուսի 4 հաստատված դեպք կա, 3-ը բացահայտվեց 3, 1-ն էլ 10 օր առաջ։ Նրանք վերադարձել են իտալական քաղաքներից։ Քննադատություններին, թե ինչու չփակվեցին դեպի Իտալիա սահմանափակումները, անդրադառնում է վարչապետը։ Նրանք կարող էին Հայաստան գալ տրանզիտ երկրներով։ Դիտարկմանը, թե հնարավոր է թիվն ավելի մեծ է, քան հայտարարվում է, Նիկոլ Փաշինյանը նկատեց։ Այդ ինչ հարց է ցակում։ Այդպիսի հարց չտակ այլևս երբեք, որովհետև կորոնավիրուսի վարակվածների թիվը եթե մեծ լինի, կառավարությունը դրա մասին կհայտարարի առաջին։ Օրեր առաջ Իտալիայից վերադարձած քաղաքացիներին ամբողջությամբ մեկուսացնել հնարավոր չէր։ Նման պրակտիկա չկա նաև աշխարհում, ասում է Արսեն Թորոսյանը։ Զսպող առաջնային մեխանիզմը ինքնամեկուսացումն է։ Էպիկենտրոնի դիտարկմանը, թե փաստորեն այդ մեխանիզմն էլ չի գործել, նախարարն ասաց։ Գուցե օրենքի առաջ պատասխանատվության հարց բարձրանա։ Չենա մեկուսացողներին պատասխանատվության ենթարկելու ինչ-որ մեխանիզմ կա, հաշվառվելու օրինակ այս աչքի միասնի դեպքը, որ վարչական պատասխանատվության մեխանիզմներ կան, մենք հիմա քննարկում ենք դրանք։ Կորոնավիրուսով վարակված 3 պացիենտները Նորքի ինֆեկցիոնում են, իսկ նրանց հետ շփված անձան շրջանակը պարզվում է։ Շրջանակը հնարավորա մինչև 50 հոգի դառնա, եւ այդ 50 հոգու համար որոշումներ կկայացվեն մեկուսացվելու։ Կասկածելի 10 անց Ծաղկաձորի Golden Palace հյուրանոցում մեկուսացված է 6 ընտանիք էլ Երևանի թաղամասերից մեկում իրենց բնակության վայրում։ Իտալիայի քաղաքացու շրջանակն է մի քիչ մեծ, որոնք բոլորը միանգամից մեկուսացվել են, բայց իրենց բնակավայրում, այսինքն իրենք չեն լքելու իրենց բնակավայրը, դա առանձնացված շենք է, ուրիշ մարդիկ չեն ապրում այդ շենքում, եւ այդ ընտանիքները պարզապես երկու շաբաթ չեն լքի։ Երևան քաղաքում եւ բնակավայրը նույնպես կարծում եմ էական չի։ Ախտահանիչ լուծույթների հարցը լուծված է, 300,000 դիմակ է ներկրվել դեղատներում, այդ խնդիրը սուրճ է։ Նախարարը կրկնում է, եղանակը տաքանա, վիրուսը կնահանջի։ Դրա մասնավկայում նաև շատ տաք երկրներում շատ հազվադեպ դեպքերի առկայությունը եւ լոկալ տարածումների բացառումը։ Կառավարության նիստում էլ կորոնավիրուսի թեման քննարկվեց, նախարարը թարմ տվյալներ ներկայացրեց, մարդու իրավունքների պաշտպանն էլ հետաքրքրվեց, կա արդյոք կրթարանները փակելու անհրաժեշտություն։ Դասերի հետ կապված հարցը, պարոն Հարությունյան, միգուցե պարզաբանում նաև տայք մանատիպ հարցի քննարկելու կարիք կարծում եմ չկա, եւ խոճապի կարիք էլ նույնպես չկա։ Պարոն Ավինյան, ես կարծում եմ, որ այդ փակման ասում, որ քննարկենք, նաև այդ հարցերը կքննարկենք։ Նախարարությունը որոշումները կայացում է դրա հետ կապված, հաշվի առնելով այն ցուցումները, որոնք կան համապատասխան գերատեսչություններից։ Մինչև փոխվարչապետ Ավինյանը ուսումնական հաստատությունները փակելու հիմնավորում չի տեսնում, լրագրողները վարչապետից են հետաքրքրվում, հնարավոր է հանրակրվեի քարոզարշավը ընդհատվի։ Այս պահին տեսնում եք, որ շարունակում է։ Եթե անհրաժեշտություն կծակի ընդհատել, կընդհատենք։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանն էլ պնդում է, մինչև օրվա վերջ որոշում կլինի։ Սակայն չի բացառվում, որ որևէ սահմանափակող միջոցառում տեղի ունենա, այդ թվում հանրային հավաքների հետ կապված։ Մարտի 15-ին Իտալիայից հատուկ չվերթով քաղաքացիները վերադառնալու են Հայաստան։ Նախարարությունը որոշել է բոլոր ուղևորները կմեկուսացվեն։ Այս ընթացքում Արմենիա ավիաներությունն էլ մինչև ապրիլի 16-ը դադարեցնում է թռիչքների մեծ մասը։ Գնված 1500 տոմս վերադարձվել է ընկերությանը։ Այդա Կարապետյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։